Ողջույն, մեր շատ սիրելի ընթերցողներ։ Ուրախ եմ տեղեկացնել, որ այսօր միասին ընթերցելու ենք Վիլյամ Սարոյանի «Մի չքնաղ ստեղծագործություն», այն հեռավոր գիշերը պատմվածքը։ Մի գամած օր էր, այն օրերից, երբ արթնանում են հին հինիշատակներն ու հին երգերը։ Ամբողջ օրը ես նստած էի տանը, ականջս այդ երգերին։ Չորս կողմն ավելի շատ խավար էր, քան լույս, և ես հիշեցի մի երգ, որ ժամանակին երգել էի մի աղջկա համար ավտոբուսի մեջ։ Մենք արդեն սիրում էինք իրար, բայց հենց որ ավտոբուսը հասավ թոփիկը, նա իջավ, և ես էլ երբեք չտեսա նրան։ Գիշերվա կեսին, երբ համբուրեցի նրան, աղջիկն արտասվեց, և ես հիվանդացա սիրո տրտմությամբ։ Օգոստոսյան նորահաս գիշեր էր, կյանքումս առաջին անգամ գնում էի Նյու Յորք, ես հիվանդացա սիրո տրտմությամբ, որովհետև գնում էին իմ ճանապարով, իսկ նա իր։ Այդ միգամած օրը նստել էի տան ու միտք էի անում, թե ինչպես է, որ մեկի կյանքն ընթանում է մի ճամփով, մյուսներին է ուրիշ։ Ամեն մեկն իր ճանապարով է գնում, և ոմանք մեռնում են կես ճանապարին։ Եթե թեկուզ աշխարհը փոքր լինի, եթե դու այլևս չես տեսնում նրանց, ուրեմն նրանք մեռած են։ Եթե նույնիսկ ճամփած թողած հետ գաս, փնտրես նրանց և գտնես, կգտնես մեռած, որովհետև ինչ ճանապարով էլ գնաս, միևնույն է, մահը ճանապարից է։ Ավտոբուսը հասավ թոփիկը, նա իջավ ու կորավ անկյան հետևում, և ես էլ երբեք չտեսա նրան։ Շատ ուրիշներին տեսա, շատերը նույնքան լավն էին ու սիրում, բայց ոչ մեկը նման չէր նրան, ոչ մեկը չուներ նրա թախծալի անուշ ձայնը, ոչ մեկը չէր արտասվում այնպես, ինչպես նա արտասվեց։ Էլ երբեք չի լինի նրա պես տխուր ուրիշը, էլ երբեք չի լինի այն ամերիկյան գիշերվա պես ուրիշը։ Միգուցե նա հիմա առաջվանից ավելի լավն է, բայց էլ երբեք չի լինի այն գիշերվա տրտմության պես ուրիշը, և էլ երբեք նա կամ ուրիշը չի արտասվի այդպես, և նրան համբուրած ոչ մի տղամարդ չի հիվանդանա այն գիշերվա սիրո տրտմության։ Այդ ամենը մնաց այն ամերիկյան գիշերվա գրկում, որը կուրած է և էլ երբեք չի գտնվի։ Այդ ամենը մնաց փոքրիկ պատահականություններից հյուսված դարերի խորքում, չնչին աննշմար պատահականություններ, որոնց կամքով նա նստեց կողքից, չնչին աննշմար պատահականություններ, որոնց կամքով նստեցի այնտեղ, նրան սպասելու։ Նա եկավ ու նստեց կողքից, և ես հասկացա, որ այդ բոլոր տարիներին նրան եմ սպասել։ Բայց երբ թոփիկը արյունը իջավ ավտոբուսից, ես մնացի նստած ու 3 օր հետո արդեն Նյու Յորքում էի։ Ահա և ամենը։ Եթե մոռանամ, որ ինձանից մի բան դեռևս այնտեղ է, ամերիկյան այն հեռավոր տաք գիշերվա գրկում։ Երբ ցերեկվա խավարին փոխարինեց գիշերվա խավարը, ես դրեցի գլխարկս ու դուրս եկա տնից։ Մեկ մշուշի մեջ բռնեցի քաղաքի ճամփան, և սիրտս հավատարիմ անմռունչ շամպես հետս եկավ։ Քաղաքում հանդիպեցի մի քանի մեղյալների, որոնք իմ ընկերներն էին։ Եվ ամենասրտակեղեք հեծեցանքից էլ դառն ու մահահունչ ծիծաղը շրթներից մենք կերանք, խմեցինք, խոսեցինք ու երգեցինք, բայց մտքումս միայն նրա քնքուշ լացն էր, որովհետև փոքրիկ պատահականություններից հյուսված տարիները մեր ճամփաները խաչաձևել էին, և իմ խեվ սիրտը շշնջում էր ինձ, որ մնամ նրա հետ ու չգնամ ոչ մի տեղ։ Իմ խեվ սիրտը շշնջում է, որ գնալու տեղ չունեմ։ Վստահ եմ, որ շատ սիրեցիք պատմվածքը, սիրելի ընթերցողներ։ Շնորհակալություն ընդունելու համար, և սպասեք մեր հաջորդ հանդիպմանը։